Մենք բոլորս պետք է արտակին տեսնենք, նենց չի, որ մեկը գալու է մեզ ասի արտակին գտել ենք, գնում ենք, գնացեք։ Մենք բոլորս պետք է արտակին տեսնենք, նոր հետ վերադառնանք մենք։ Արտակին նման մարդիկ ենք բոլորս, բոլորս էլ արտակ ենք այսօր, մենք մեզ շահիտ ենք պաշտպանում, ավել ոչ մի բան չենք ասել մենք։ Արտակի խոսքը երբ էլ արտակը ներկայացա, բայց այդտեղ սաղս էլ արտակի նման աշխատող մարդիկ ենք։ Մեր շահերը պաշտպանող։ Ասեք այդ իսլամական պետությունից ինչով ենք տարբեր։ Ոչ մի բանով ավելի վատ ենք, իսլամիշները գոնե իրանք իրանց երկրում իրանց պաշտպանում են։ Նույն մասկեքով, նույն ճարագրով հողան տանում են։ Այո, իսլամիշներից վատ ենք դա։ Դե ես կասեմ, որ մեզ մեր իշխանություններին շատ հատուկ ներագի։ Ձեր աշխատավարձին միշտ սիրում են հարցերը չեն կարող։ Բաներից ծանր։ Իրայից ճանապարհ։ Ես կոլժենն եմ, հա։ Ոչ։ Դե ցույց տվեք, որ ես տեղ իրավ ճուղի կա։ Դե դու էլի չի, դու էլ մի կան։ Ես կարամ կան, դու մի կան։ Ծառացնում եմ իրավ։ Շատ լավ, ես էլ մարդ եմ, եկեք կանգնում եմ։ Իմի որ ես մի քան մարդիկ ստե չնեմ, ես չէի կարող գա այստեղ կանգնել։ Որո՞նք է կանգնել։ Դա ինչի՞ մաս։ Մի թե հայտարարություն եք անելու դիմաց։ Սեղից եմ ուզում անեմ։ Խնդրում եմ, նա տարձ ցույց տվեք, որ ես այդտեղ իրավունք չունեմ կանգնեմ, եթե չի ենթարկվում, ասեք կանգնեք։ Ողջամի դերավության վրա հարգելի, այնտեղից կանգնեք։ Որնա ողջամիտը։ Ասեք օրենքի որ տարով եք ինձ ուզում ստեղից իջացնեք։ Այդտեղ հավաքվեմ ասացուի 30 հոդվածի 6-րդ կետով։ Ուրախ։ Ոչ թվեք, եթե որտեղ ես իրավունք չունեմ։ Չունա, ասեք, որ օրենքով։ Որ։ Ինչ եմ անում ես։ Խոսում եմ բարձր, բարձր եմ խոսում։ Ես դրա իրավունքը ունեմ։ Ես դրա հիմքերը ունեմ։ Ես դեռ օրենք չեմ խախտել, երբ որ կխախտեմ դուք ինձ ձերբակալ եք, եթե կարող եք, ես ձեզ ասում եմ, ես օրենք չեմ խախտել, վարչական իրավախախտումների մասին օրենքով, ցույց տվեք կետը, որ ես պայն դուք իրավունք ունեք, մի ձայնը մի բարձացրեք, դուք հոգեբանական, հոգեբուժական, ուժ զննություն եք անցել, որ դուք պատրաստ եք, հավասարը կշիռ լինել, համբերատար, դուք դրա երթուն եք տվել, դուք ծառայում եք այդ համակարգին, ուրեմն դուք ձեր իրավունքների մեջ եք։ Արտակը ժամը 11:30-ի կողմերը արևանգված է ոչ հասկանալի կերպով։ Եվ ես ասում եմ մի բան, եթե մինչև ժամը 7-ը մեր ընկեր Արտակը չգտնվեց մեր հետ, ուրեմն քայլեր ունենք, որ կսկսենք ամացից այդ քայլերն օգտագործել։ Եվ առաջի քայլը լինելու է բողոքի ակցիա դեպի պարոն Հովա Գասպարյանին իր նստավայրի տեղում։ Ժողովուրդ ջան, Արտակը բոլորս ենք, Արտակը մեկա, Արտակը սաղ ենք։ Այո։ Մենք բոլորս Արտակ ենք, եւ ովքեր ցանկություն ունեն տերորի ենթարկել նաեւ մեզ, մենք ոչինչ չենք վախում, հենց այդտեղ կանգնած ենք, թող գան ու հանգիստ տերորի ենթարկեն։ Հավատացեք, ես ոչինչ չեմ վախում, երեք երեխաների հայրել ես եմ, մշեցու թորը, թող գան ու արևանգեն։ Չէ, ես չեմ ասում, բայց նորմալ մարդու ու չի տեղա։ Մեծ ստեյցյան յուրաքանչյուր քայլի ապահով Հայաստանի տեսլական ամենավարքյան հոդուսացիչ։ Հայաստանը ամենա ապահով երկիրն է։ Հենց նոր զանգեցին ինձ մեր տնից։ Արտակը 5 րոպե առաջ ես ասում եմ ինչ որ ինձ հաղորդել են։ Արտակին ծեծած, ջարդած, կիսագիտակից վիճակում բերեք ցել են դռան դեմը։ Արեք ժամը թերթի փոփոխի։ Ահա, դուք դիմանի չասրա։